Մարքսը, աշխարհահռչակ պրոֆեսոր, 168 թեմի հետ զրույցում տեսակետ է հայտնել, որ Վաշինգտոնյան պայմանավորվածությունը Հայաստանը ներքաշում է Իրան-Իսրայելյան հակամարտության մեջ։ Այս դիրքորոշումը ինչպես է գնահատում եւ նաեւ ըստ ձեզ ինչի մասին էր այս դիտարկումը, այս մտահոգությունը նաեւ միջազգային։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում գնահատել հանրահայտ հանճարեղ մարդու ասածները։ Ես ուղղակի խորհուրդ կտամ շատ շատերին, ովքեր զբաղվում են այդ հարցով, ուղղակի հաշվի առնել Ջեֆրի Սաքսի ասածները։ Շնորհակալ եմ։ Պարոն Մակինյան, մի երկու խոսքով ներկայացնեք։ Ապեր, ստե պրոբկա է, ես գնամ, հեսա քեզ զանգեմ։ Ռուբոն ու խորա, Աբրամ։ Հակոբյան։